Այսօր ուսումնասիրելու ենք, թե ինչպիսի փոփոխություններ կկրեն բնակավայրերը, էներգետիկան եւ արդյունաբերությունը կլիմայի գլոբալ տաքացման պայմաններում, եթերում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Կլիմայի փոփոխությունը բացասաբար կանրադառնա բնակավայրերի վրա։ Մասնավորապես կխոցվեն այն բնակավայրերը, որոնք կապված են առևտրային ձկնաարդյունաբերության, բնատնտեսության եւ բնական այլ ռեսուրսների հետ։ Վտանգի տակ կհայտնվեն ցածրադիր տարածքները եւ դելտաները, առափնյախոշոր քաղաքները, անտառածած տարածքներում տեղակայված այն բնակավայրերը, որոնք կարող են վտանգվել անտառային եւ սեզոնային հրդեհներից, ինչպես նաեւ այն բնակավայրերը, որտեղ բնակչության թվականակի ու աղքատության աճի եւ շրջակա միջավայրի դեգրադացիայի հետեւանքով նկատվում է լարվածության միտում։ Բոլոր դեպքերում առավել շատ կխոցվեն աղքատ մարդիկ։ Շինությունները կխոցվեն ջրհեղեղներից եւ սողանքներից, ինտենսիվ եւ հաճախակի տեղումները քաղաքներում կարող են մեծացնել ջրհեղեղների ինտենսիվությունը։ Ջրհեղեղների վտանգը մեծ է նաեւ գետերի երկարությամբ եւ նրանց ողողատերում տեղադրված բնակավայրերի համար։ Սողանքների առաջացման վտանգը մեծ է թեք լանջերին։ Որոշ շրջաններում արևադարձային ցիկլոնները կդառնան աղետաբեր, այս ավերիչ փոթորիկները, որոնք հայտնի են որպես մրրիկներ եւ տայֆուններ, միավորում են տեղատարապանձրևների եւ ուժեղ քամիների փոթորկալից ալիքների եւ ծովի մակարդակի բարձրացման հետ առնչվող ազդեցությունները։ Վտանգը կայանում է նրանում, որ օվկիանոսների ջրի տաքացման հետևանքով կավելանան այնպիսի փոթորիկների ինտենսիվությունը եւ հաճախականությունը։ Տաքացման, կլիմայի չորացման եւ ջրհեղեղների հետևանքով կարող է խախտվել ջրամատակարարումը։ Ջրասակավ շրջանների, հյուսիսային Աֆրիկայի, մերձավոր արևելքի, հարավարևմտյան Ասիայի, հյուսիսային Ամերիկայի արևմտյան շրջանների եւ որոշ խաղաղօվկիանոսյան կղզի բնակավայրերի կլիմայի տաքացման հետևանքով հավանաբար կբախվեն աճող սակավաճրության հետ։ Դժբախտաբար այս շրջաններից շատերում հնարավոր չէ գտնել խմելու ջրի պաշարների ավելացման ուղիներ։ Գյուղատնտեսությունը եւ ձկնաարդյունաբերությունը զգայուն են կլիմայի փոփոխության նկատմամբ։ Որոշ դեպքերում, հատկապես ցամաքի խորքում գտնվող շրջաններում, շոգ եղանակների մեծ գոլորշիացման տեղումների նվազման հետևանքով գյուղատնտեսական մշակաբույսերի բերքատվությունը կարող է կրճատվել մի քանի տասնյակ տոկոսով։ Ձկնաարդյունաբերությունը կարող է խոցվել, քանի որ տաքացման հետևանքով օվկիանոսի պայմանների փոփոխությունը կարող է ազդել որսի ենթակա որոշակի տեսակների եւ նրանց բաղեցրած տարածքի վրա։ Ջերմային ալիքները մարդու առողջության եւ նրա արտադրողականության համար կդառնան աճող վտանգ։ Ջերմային ալիքներն առավել վտանգավոր են ծեր, քրոնիկ հիվանդություններ ունեցող մարդկանց եւ երեխաների համար։ Առավել անորոշ են նրանց ազդեցությունը ընդհանուր մահացության մակարդակի վրա։ Քաղաքներում ամռանը ջերմաշճանի մի քանի աստիճանով բարձրացումը կուժեղացնի քաղաքների համար բնորոշ ջերմային ալիքների ազդեցությունը եւ ավելի կմեծացնի դրանց ճնշողուժը։ Ծովի բարձրացող մակարդակը կարող է ազդել առափնյա շինությունների եւ արդյունաբերության ռեսուրս արտադրության ճյուղերի վրա։ Բազմաթիվ առափնյա տարածքներ ուժեղ կառուցապատված են։ Այստեղ են տեղադրված բնակավայրեր, արդյունաբերական ձեռնարկություններ, նավահանգիստներ եւ այլ ենթակառուցվածքներ։ Առավել խոցելի են որոշ փոքր կղզիներ, ցածրադիր դելտաներ, զարգացող երկրները եւ խիտ բնակեցված առափնյա շրջաններ։ Նրանք ներկայումս ծովափնյա եւ ափամերջ պաշտպանիչ համակարգերի կարիք ունեն։ Արդյունաբերության բազմաթիվ ճյուղեր, զբոսաշրջություններ եւ ռեկրեացիան, որոնք կղզիների տնտեսության հիմնական ճյուղերն են, մասնավորապես կախված են առափնյա ռեսուրսներից։ Էներգիայի նկատմամբ պահանջարկի չափը զգայուն է կլիմայի փոփոխության նկատմամբ։ Կլիմայի փոփոխության հետևանքով միջին եւ բարձր լայնություններում եւ լեռնային երկրների մեծ բարձրություններում ջերմության նկատմամբ պահանջարկը կնվազի, սակայն կմեծանա սառեցնելու նպատակով էներգիայի պահանջարկը։ Էներգիայի սպառման վրա այս ամենի ազդեցությունը պայմանավորված կլինի տեղական պայմաններով։ Օրինակ, եթե ջերմաստիճանի բարձրացումը դիտվի հիմնականում գիշերային ժամերին եւ ձմռան ամիսներին, ջերմության, ինչպես նաեւ սառեցնելու եւ ողոքելու անհրաժեշտություն փոքր կլինի։ Սակայն գլոբալ տաքացման հետևանքով առաջացած փոփոխություններից կխոցվի նաեւ էներգաարտադրողականության համակարգը։ Օրինակ, ջրային ռեսուրսների մեծ դեֆիցիտը, ձմռանը ձյան տեսքով քիչ տեղումները, որոնք ամռանը պետք է ապահովեն գետերի հոսքը եւ խմելու ջրի մատակարարման աճող պահանջարկը, բացասաբար կանրադառնան հիդրոէներգետիկ ճյուղերի վրա։ Այսպիսին էր բնակավայրերի արդյունաբերության եւ էներգետիկայի սպասվող փոփոխությունները կլիմայի գլոբալ տաքացման պայմաններում։ Կհանդիպենք։